Այդ օր վասարթուլյան կորպուս շենրովված բաղիս տերիտորիս մոպիրդապիր եմ խարես, ես ադամիան է բիձախիան, որ այս տերիտորիան մագատ մատի, դա էրդեր չեսասուլսած կետավեն, բաղիս չեսասուլս, ասև է կորպուս աշենրովի Հակիքն եմ տոերի դա, ամկորպուսի տասուրուլ է միշեմ տխովաշի բաղից բավուշովս զե պիզիկուրը աղարշե ուղա։ Ես արիս պիրդապեր ուրբանուլի կատաստրովա, ուրբանուլի գինոցիտի, ասացխոպս մերիա, թպերիսիս մոսախլ